Բարև հայերջան, շառնակում ենք խաղալ The Long Drive, այդ ապուշ Մոնիկան բռնեց իմ մաշտեն ու փախավ, ես չգիտեմ հիմա որտեղից եմ գտնելու, գիշերը հենա մի ձև անցկացրել եմ, հենա գիշերը մետ ալմորակային է եկել, բայց պատրոն չեմ ուզում վրան ծախսեմ, հիմա նայի տաքսիա գոնե, նստեի գնայի ավտոյի հետևից, այդ ապուշ գյադեն, ավտոն իջել էի, հիշում եք չէ, իջել էի մյան զուքան մտնեի գայ, են ինչ տուն օրը ութի մեջ, իջել էի զուքան գայ ախպեր, մնացել եմ ոտով, սյո, նստեց Մոնիկան փախավ, չգիտեմ հիմա որտեղից եմ գտնելու, են ինչ ավտոյա դեմով գնում, են մեկը ինչ ավտոյա, թե աս ավտո չի, ամեն դեպքում, թե բան արա, ժուկի բագաժնիկը, չի, արա ժուկի բագաժնիկն է ոնց որ, հլը սպասի, Վազի, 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 մտ տաքսի գար, գոնե ինձ տաներ, հենա դեմնա տաքսին, նայեք ժողովուրդ, ժուկի բագաժնիկն է, մոտորն էլ վրեն, արա, բայց հիմա ինչ եմ անելու, ուր է արա փախել աննասունը, այ քեզ բան, ոչ ուտելիք ունեմ, ոչ խմելիք ունեմ, ոչ մի բան չունեմ, լսպասի սրա մոտ նստեմ, ճիշտ է կապուտա, բայց լսպասին նստեմ, թե ինձ միտեղ տանի, կանգնի, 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 գալիս եմ հետ, կանգնի, Կանգնի արա, որը կանգնի քուտ, մնացել այդ բանից նայի, լեսքան բան, մատորը մեջ կա գոնե օյլ, մի քիչ կա, մտ տաքսի գոնե գա տանի արա, բայց ներքև չէ էլի դեպի վերև, ճորոգով շումոր անասունը, արա, հեսա տաքսի, կանգնի էլ է, կանգնի, կանգնի, ես ինչ ա եղել, բասի օգնեմ դզի էլ է, կամ հանենք ռադան ենք, լինստի, ապեր, չի էլի ուղիղ չի, Մոնիկան վրիցս թռել է, չիտենանք ուր կա հասցնես, լիս ինչ անասուն ավտոյի արա, սիմիակ դեպքերից է, որ ուրիշ շար չունեմ, ոչ մի բան չունեմ, սախ կործրեցի աղբեր, այդ անասունը մաշնով ինչ ավարյայա տվե, ինչ արե, երևի սենց ուղի գնացել է գլորվել է ձորը ոչ խարե, արա իմ Մոնիկան էլ է կորը, արա Մոնիկան էլ է կորը, գոնե այդ Մոնիկան մնար, արա, ստեղ էլ ձուն է դրե, լավ էս տաքսին լավ էլ տանում է, Պրոստը ուշադիր ելնենք հենց մի հատ շինություն մինություն ըլնի, շուտ կանգնենք, որտև ես հես զարա, այստը կայլի է կանգնել, դավայ, իրեք ույու, ստոպինք կար, ստոպինք կար, սյո շատ լավա, իմ ինչ այլոց հայր ջան, մատ հենց հիմա իչեք լայքեր դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, ինստագրամին, տիկտոքին, բոլոր տեղերը, որա ավտոբուս էլ կա հետևը, նա այն որ ռեսպե, լավ երևի, տաքսին էլ չի գնա, ավտոբուսը գոնե աշխատի, տեսար հերվես չեր երևում, հլը մոտիկ անանք, սրանց սատկացնենք, մեջից ուտելիք, ջուր, մուր, ինչ ասես պետք ա մեզ, ուր են արա, ես ստել ավտոկա, ոյ ես դեպեսի մեկ, ես երկու, ես իրեք, շատ լավա, բացում ենք, ջուր չի, գազը, գազը, կալաշի մեջ 20 հատ պատրոն, շատ լավա, արա մնում այն ավտոբուսը աշխատի, ժողովուրդ, շատ լավ կլնի, ճիշտ է, վատա, որ հենց ավտոբուսը ուրիշ ավտո չի, որտև ավտոբուսը բավականին դանդաղ է համեմատած մյուսների, հիշում եք, գազ 96 լիտր, ես սրանք պահենք հլը կլսնենք սաղ ավտոբուսի մեջ, էսի MT է, էսի դատարկություն, էս ինչ օրը, որ այն կուբեկից առաջի տեղ, բայց այն վաղ ոսկեգույն էր, լմ էսի ֆիոլետովի է, իզի ոց ըստվը, սրա մեջ ինչ, ալկոհոլ ու ջուր, օ, էսի կալիա ֆուլ խմել, էս կալիա ֆուլ խմել, բանա, կյանքի էսա լցվում հեսա այսենց, Դավայ, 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 թող կյանքերս ինչքան հնարավոր է լցվի, մինչև հեսա ուտելիք էլ ճարեմ, արա միզապարկն էլ է լցվես, սպասի համ խմեմ, համ պիզոն անեմ, կյանքերս կարևոր է լցվեց, ֆուլ, ես շատ կարևոր էր իրականում, եկեք հլը ուտելիք ճարենք մեզ, կարող ավտոբուսը մի ձև կանանք խոդի տանք, կարոտել էի բայց ավտոբուսին, հեսա տենենք, որ խոդի ընգնի շատ լավ կլինի, հեսա ջուր, կուլանտի մեջ ջուր, անպայման խմենք, հետո նոր մտածենք, արդեն ուրիշ բաների մասին, ես ինձ կակրած ավտոբուսի է, արա, ես կարանք օգտագործենք, հեսա կտենենք, կարող է մարդ ես, խոդի էլ ընգնի, սյո, ծարավությունը ֆուլ լցրինք, էլ ծարավ չեմ, ուտելիք մի, Սարա ջան, ես հացն էլ վրից, սյո, ես ապրելու խնդիր էլ ես պայն չունեմ, էսի ստեղ ենք դնում, ես էլ դնենք ստեղ, որպես ուտելիք, ինչ, ես ինչ մորախ ուղա ժողովուրդ, խայտառակություն է, տեսնենք էլ ստեղ ինչ կա մեզ պետքական, էսի դատար կա, մատորի մեջ ես ինչ էր լցրած, դիզել 3 լիտր, արա ավտոբուսը դիզելով էր աշխատում, չեմ հիշում, պտի որ դիզելով աշխատեր, MT, օիլ, ես ինչ շիշա, ես ալկոհոլ, ես օիլը պայն կարողա պետք է մատորի համար հլը, եկեք հլը նայենք դիզել էր սրանը, պտի որ դիզել էլներ, սինքեն կարող է ջուրը լցրած լինի մեջը, մյա տեկեք հենց դեմից խոտի տանք հլը, մյա դրները բաց ենք հլը, հլը, օրը խոտի անգնում, մալադեց խոտի անգնում, ժողովուրդ, ուրիս ինչ ալլանդակ մարախ ուղա, սենց բան հլը չեր եղե,
Ay kez ban. Ենելես զմերվա քեսին։ Հենց սպասի։ Եկեք հենց տեսնենք մեջը։ Այո, դիզելա փաստորը։ Եկեք հենց դիզելը լսենք։ Օյլա ստեղ, ստեղ եմքեր։ Սրանցից մեկի մեջ է, չէ՞, դիզելը։ Էսի գազ, գազ։ Որը մեջ է դիզելը, բա։ Էս էլա գազ։ Օրա, էս ի՞նչ թազա տելևիզորը լսել նայեք։ Էս ո՞նց է միանում, բա։ Նայեք, թազա ձևի է տելևիզորը, սենց շեր եղել է։ Չել միանում, այդ դիզելը որի մեջ էր, դիզելը, այս դատարկա, դատարկա, գազ օիլ պետք չի, դատարկա, գազ օիլ պետք չի, empty, empty, մնացել ենք առանց ոչ մի բանի ու ամենակարևորը առանց Մոնիկայի, արա, օիլը է սրա մեջ, բացակեք ամեն դեպքում օիլը վերցնենք, էլ կարող է պետ մատորի մեջ լցնելու համար, դե ջուր կա, շատ լավ է, այդտեղ ջուրը կա, օիլը, 5 լիտր կարելի է սա սրա մեջ լցնել։ Հեսա օիլ ունենք ստե, ճիշտ է։ Ահա, այս սարքենք 6 լիտր։ Ինով է, այլ ավտոբուս։ Ստե մյած բաց կար է սալյարկա նոր ուր կորավետի։ Կարող է էսեր, չէ։ Պետք է ճարենք բալյոբում, մի բան պետք է անենք, մանգան գտնենք հլը։ Լավ, եկեք այս զենքը պահենք, սուտելիկները բերենք։ Պետք է ավտոբուսով յոլա գնանք, մինչև էլի ավտո գտնենք։ Սի ուտեմ միանգամից, էսի պահենք ջուր կլցնենք մի տեղից։ Ինչ անենք ախպեր, մեր բախտն էլ սենց դասավորվեց։ Տեսակ մտ կեղտոտ Մոնիկայի պատճառով ինչ եղավ։ Իր մի իսկական Մոնիկային կորցրին։ Դե արի հիմա քթի այդ ամեն ինչը։ Մի ձև լավ է սուտելիկ, մուտելիկը գտնենք։ Դե վսյո եկեք ընկնենք ճամփա, ինչ ասեմ։ Մնացինք մեն մենակ։ Մոնիկայինը տարը տրակացրել է երևի ուռոդը։ Ասի յանի մա իշնեմ ախպեր, իմ համար զուքան մտնեմ։ Տեսակ ինչ սարկեց։ Ով էլ չի տեսա ինչի մասին է խոսքը, անպայման դիտեք նախորդ սերիան, հայր ջան, որ հասկանաք ինչա տեղի ունեցել ընդհանրապես։ Իսկական մարդ էիք թե հազիվ։ Խփնված աննասուն գյադա դուս եկավ։ Օրը բանեմ, բաց եմ թողես, բակը, սպասիլը։ Օրը մոռացել էի ավտոբուսի ձևերը բաբշե։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, ընկանկելի նույն ավտոբուսի հույսին։ Իշքան ժամանակ ավտոբուս չէին քշի, օրը լստե։ Լավագոնե սարեր ձորեր չի, թե չէ լռվելու ենք։ Ոչինչ, ավտոները սկսել են շուշուտ արդեն հայտնվելը։ Գտնենք ինձ թվում ա դրանը։ Հա Մոնիկա կը գտնենք մեր համար։ Նայ, օթի մեջ էլի խաղակներ են սկսել հայտնվել։ Օ, արա ստեղ լավ իշնում ենք, բայց հետո լավ էլ պետքա բարձանանք, լռվելու ենք, ավտոբուսը երկար մեծ փրկություն չի կարա լինի, պետքա փոխենք անպայման հետո, ձյունն էլ է հեսա, գնալով հեսա հալում ստեղ, որ ես ուպրավլենյան էլ է վատա, լրիվ մոռացել է ես, ավտոբուսի մասին ես, ինքան չենք կշի, արա վադակաշկա կաչի վրա, չիշնենք ջուր վերցնենք, Նավել կա, կարանք սալյարկա լսնենք։ Դզեց, արա, կարանք իշնենք համ ջուրը վերցնենք, համ սալյարկեն։ Եթե իհարկե ելնի մեջը։ Ճուշա ռեսպլնում ստեր ռելիեֆը։ Նենց տպավորությունը ոնց որ ձորա, անդունդա միածտե։ Արա, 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 կամաց, կամաց ախպերական չհակնենք։ Շատ դժվար է ուպրավլենյան սրա։ Հլստե, հլստե։ Լավ էլի։ Էն ջուկ արա։ Ես ասեմ իմ ժուկն է, բայց չէ, հարս ա գնում։ Իշտենք հենա նավի մոտ բենզին լցնենք, բենզին համարյա չունենք մենք։ Սալյարկային է, զրոյի վրա է։ Գոնե մի հատ մի 20 լիտր էլ լինի, մեզ ահագին յոլա կտանեմ, ինչև նոր ավտո գտնենք։ Լավ է, տաքսին էլ կար, թե չէ, կյանքերս բրցնելու էր մեռնեի ու դլոնգ դրայվը վերջանար մեր համար, հայր ջան։ Էլի մազից բրցանք, մազով բրցանք, մահից բրցանք։ Մենակ թե ստեղ շատ չլնեն էլի արա զոմբակները։ Նա ձեները կարա, օրա շատ են արա։ Լավ էլ շատ են, բայց ոչինչ, ես ստեղ զենք էլ ունեմ։ Եկեք ստելը։ Կյանքի իմահու հարց է հիմա իմ համար էս։ 1 2 Հետաքրիր էս բարելների վրա, որ կրակեմ կտրակի, թե չէ։ 3 4 Ստիպված պետքա օգտագործեմ, որը ինկոմի վրա են, չգաք ստելը։ Ալկոհոլ, empty, որը վրա սեն գալ, էդ ինչ շատ են։ Empty, գազոյլ, empty, գազոյլ, գազոյլ դիզել պետք չի, օիլ պետք չի։ Արա լավ էլի ստիպված էս կոմի վրա պետքա գամ։ Դատարկա, օիլ, որը մենց թե դիզելը լինի վերցնեմ գնամ էլի շուտ, ինչ կլինի։ Գազոյլ, ալկոհոլ, որ ինչ շատ են։ Դիզել հեսա 26 լիտր, այսի դու ես գնամ։ Ես գնամ գորշուն եմ ձերիտ, 20 լիտրին ցերիկա։ Բադակաշկեն այդքան էլ մոտիկ չէր վեց փաստորը, նայ լավ էլ հերը անգնում։ Սուեսի լցնենք, թողենք ստեղից գնանք, ահագին յոլա կտանի մեզ էսի։ Գնացինք, ահագին կփրկի էս մեզ հլը։ Որը լավ էս ավտոբուսը կար, թե չէ էլի պետքա սպասեի տաքսի նստեի գնայի, ժողովուրդ։ Հաստատ ավել լավ ասենց, քան վարակված տաքսիստի մոտ նստենք կամ այլ մորակային։ Արա մակ չենք միացրի։ Այսի, ըհը, այն ինչ ավտո է, որը բաց հետո է ահավորելնելու, հիշում եք չէ ավտոբուսով ոնց ենք լրվում պադյոմներին։
Սենց հիմա իշտում ենք լավա, հա, մեր համար 140-150 գնում ենք։ Բայց դուք պատկերացնու՞մ եք հետո ինչ է սպասվում մեզ։ Մեզ շատ շտապ նոր մեքենա է պետք գտնել։ Լստե նայ ոնց է, օրը չի, ավտոբուսի լավ է նա, որ ինքը պինդ է։ Իրա գլխավոր պլյուսներից էդ է, որ ոնց էլ ավարիա տանք, իրան բան չի լինում, չի թափում սաղ կամ մաքսիմում ասենք իրա պագրիշկեքը դուս թռնի, էդ էլ գնում վերցնում դնում ես տեղը, էլի։ Այնա նայեք, ընդեղից հետո արդեն պտի ուզած ուզած բարձրանանք դեպի վերև։ Չգիտեմ էլ ինչքան կշարունակվի, բայց հեսա պոդիումները անպակաս են լինելու մեզնից։ Շատ դժվար արա քշել այսքան դաթարից հետո։ Անընդհատ սղստում ա մի այլ կարգի։ Էն ինչ մեքենա է, այլ մորակայինն ա, բայց ոնց որ թողթո գնա, լավ, ինչև իշտեմ խփեմ, նայիք, անաչ գույնի էր, աղջիկ էր։ Կարող է այդ Մոնիկան էր, արա, վարակվել էր, բաներ արա, կանաչել էր արդեն։ Չնայած չէ, կանաչները հենց այլ մորակայիններն են։ Արա, այս ներսը մենք լույս ունենք, չէ՞, որ մեկներ, հեսա։ Թո սիրում ներսն է լուսավորել նի, հե։ Են կապուտներն են, ֆիալետովիներն են, որ վարակված են, զոմբի են դառնում։ Կանաչները կոնկրետ այլ մորակայիններն են։ Լստի նա ինչ եղավ, կեղտոտ Մոնիկայի պատճառով սաղս վարակվանք, աղբեր, հիմա ինչ գիտես, ես էլ չեմ վարակվե, խփնվածի մեկներ, արա, ծորինո որը ութմիջ, իս ձիվոց ես թվը, բում, որորորը վրը ոնց ոնք, հոպարա շուր չգա, սորա ես որ շուր գար չենք կանալու դզեինք, լը ռելիեֆը ոնց ա փոխվում ստեղ, թռանք ստեղից, ես ինչ շատ են, արա, գոնե խաղալիք Մոնիկային թողած լնեք, նոր ռադը քաշեր գնալ, արա, չանեմ քնեմ զարտնեմ մի անգամից, հա, երևի քնենք զարտնենք, էլի լե, հոփ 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 հոփ, ծորը գնացի հակա, օյլանդակ սորերեն է, լստի նայի, հլը ի՞նչ դիքա, հեսամ վտանգավոր տեղ է, սուս տեղերով չէին գնացել, նոչի վրի սորս տե, են տուն ա, հա, ճամփի վրա են տուն ա, ոնց որ տոլի Զապրավկա է, շատ լավ ա, հլը հասնենք տեղ, գոնե ավտո լինի փոխենք, էլ ի՞նչ կլնի, այնա Զապրավկա է, հասնում ենք արդեն, վրենել են համբանները կան, բայց ուզած չուզած պետքա կանգնենք, որտեղ ուստեղ մի հատ էլ օգտակար բան մեզ լինի, արդեն հերիքա, ոչ նորմալ ուտելիք ունենք, ոչ բան, լրիվ կորցրել ենք, բասի այս սրան հլը սատկացնեմ, արստե, հոպարա, մերի, որսու, նորմալ մարդ էր, կանգնի արա, արա նորմալ մարդ էր արա, որա լավարը մինչև գնա մուշա ալնելու, դու ով ես, որ էսի նորմալ չի, որը նորմալ մարդ էր հազիվ, մի օք էլ կա ոնց որ բացի սրանից, չգիտեմ մարժի պատրոն ծախսել թե չէ, բայց էլի կար, սյո, ուտելիք, պատրոններ, արա, ես ինչի պատրոններ ա, լիքը պատրոններ պիտոմ, երվեց, ռիվոլվերի պատրոններ ա, բայց ռիվոլվեր չունեմ ես, լի ինչքան ֆուլ պատրոններ էր, արա, գոնե բան ըլներ, սկալաշի պատրոններից ըլներ, Մոնիկա, այո, արա ջան, արա, վերջապես ես մենակ չեմ մնա, արստե, արա դեվ Մոնիկա, լավա ծերից բանարի, պայթելու էր թե չէ, արա, արա ջան, արա, արստե, նստի քո համար բալես, Մոնիկա, Մոնիկա, ստե մի տե քո համար հարմար նստի, հեսա տենանք էլ ինչ կա, մեզ պետքական, վերցնեմ ու գամ, այս ուրիշ բան, թե չէ առանց Մոնիկայի ես մենակով ինչ էի անելու, սրատակը բանման չկա, չէ չկա, օ, կրուասան էլ կա, սպասի ես էլ ուտենք, մենակ Մոնիկայի համար արժեր ես 3-4 պատրոնը ծախսել, երկեք էլ հեռադիտակով վերևն է մատնայինք, այնով ա, այլ մորակային է էլի, սյո, ես էլ ասեն ժողովուր ջան, կրկին ես, ավտոբուսը ու Մոնիկան, լայքերը դրեք ժայր ջան, բաժանորդագրվեք ալիքին, տարածեք իմ վիդյոները ու դիտեք նախորդ սերիաները նույնպես, այսօր այսքանը։